Մեր լեզուն ասկավահ մաման ամենակարևոր աստար եղած է երկարդարիներ ունտացքին։ լեզուն այս դրոցի մեջ մեծ մաս ունի։ Այս պահուս բիդի դեսնանք արևմտյա հայրեն սովեցնելու տասընթացքի մասը։ Լեզվի պրոգրամը, լեզվի ծրագիրը կպարգանա 4 տասերը, 4 տասընթացքի է սեմ։ 4 տասընթացքը ամեն մեկը մեկ գիսամյայի տասընթացք է, և 4 տասընթացքներ ամբողջացնել է վերջ, ուսանողը այս պարակային միտ ունենա գայալությունը լավ պարամթերք ունենալու, միտ է գայալությունը հաղորդակցելու այդ լեզվով, կրելու և գարտալու որոշ տիրությամբ։ Այսօր պիտի տեսնանք առաջին մագարտակի տասեն հատվածներ։ Ընդհանրապես կտեսնանք էկրանի վրա 3 դարբեր ծրագիրները, ջարդարաբերությունը, բազմությունը և լեզուն։ Պիտի մտնանք հայերեն լեզվի մասը։ Արև դարաջանաչում ամ արաքիլ ի ձի բանալի աշուշ մատանի ե ենակ եղևնի Եղմիկ Հիմա որ տեսանք դարաջանաչումը ինչպես կլա, օրինակ մնալ տեսնանք փարաջանաչման, ինչպես բարերը գնանք ճանչնալ։ Սա Թարգմանությունը գնաս տեսնալ, ինչպես նաև ցերակով ինչպես կկրվի այդ բառը։ Ուս Նույնպես ամեն ձևով տեսնված ուսմը։ Մեծ մայր։ Անշուշ այս բոլորը ձեզ համար շատ բարձ պիտի թվին, բայց բնավ հայրեն չգիտեի իմ համար, բավական հարուստ է։ Սիրտ։ Թերևս մի քանի անգամ գտնել պետք է, մինչև սովիլ բարերը, մեթոդի մեջ արձանակված է ինչպես է, և հատուկ տեստեր գան, քիչ մի վերջ տեսնանք, ինչպես նաև վարժությունները։ Ես տեմ, ես տեմ, ծուն ես, ծուն ես։ Այս պահուս մենք այս շրջանը, փորձի շրջանը հայտարարած ենք, 3 շաբթվա փորձի շրջանը պիտի ունենանք, որը ընթացքին պիտի տեսնենք, թե դարբեր անցիկ աշխարհի 4 կողմերեն, ինչպես պիտի տեսնան այս տասընթացքները, մեզի թելացություններ, դան և սնեն, որ ինչպես կարելի է բարելավել այս տասերը։ Հիմա պիտի գավվինք Սան Ֆրանցիսկոյի հետ, ուր ուսանողը արդեն սկսած է աշխատել։ Ալին, մեզ գլսես։ Այո։ Շատ լավ։ Ալին, եթե գուզես այս տասերը կանելի վարժությունները փորձես մեմը, եթե գաջիս։ Մենք հիմա պիտի գնանք տեսնալ իրենց սքրինը։ Ահավասիք։ Դարաջանաչման վարժությունն է։ Ուրեմն ցայնը լսելով դարը պետք է ճանչնա։ Ուրեմն ցայնի և նգարի գապն է, 33 երկվայգան դվեց։ Այն մեկ տաս հոսկ տեսնեք 4-5 դարպեր վարժություններ ունի, դարպեր ծևերով նգարը, ծայնը և քիրերը իրար գաբելու համար են։ Շատ լավ։